Այստեղ մաշված է միայն այսքան հատվածը։ Դրա համար լիցք կար չեմ անելու, այլ ընդամենը ամրացնելու եմ կողքերը։ Կտրում եմ այսպես կարին շատ մոտ, որպեսզի ծալեմ ներսը կարեմ եւ այդ թելիկները չերևան, որովհետեւ երբ որ առանց տարվի կողքից թելերը կերևա։ Մոտավորապես 7 մմ, 1 սանտիմետր, որքանով որ հնարավոր է, ներս եմ տալիս եւ ընտրում եմ հիմնական կտորի հարմար գույն, որ կարելուց չերևա, որտեղ կողքերը ամրացնելու եմ։ Դրսից միանգամից հարմարացնելով ես կարում եմ վրայից ներս տանելով հնարավորինս որքան որ թույլատրելի է կոնկրետ մշակման ժամանակ։ Այստեղ կտորը շատ կոշտ է, հաճախորդը խնդրել է, որ լիցք կարճանե միայն ամրացնեմ։ Եթե ընդհանրապես մաշվածություն չկա, կարելի է հենց այս էտապում արդեն էլ չշարունակել, այսինքն ամրացնել այս կարը, մի հատ նորից կարել, այստեղ մի քանի անգամ կարել այդ հատվածում եւ վերջ։ Բայց քանի որ ես ամրացնելու եմ երկու կողմից, ես դա չեմ անում հիմա։ Ցույց տամ թարս կողմից, թե որքան ներս կարեցի։ Եթե չենք մշակելու կողքերը, կարող ենք մի քանի հատ էլ կար գնալ այս հատվածում եւ վերջ, բայց ես մշակելու եմ ֆրանսիական դուբլինով, սա շատ բարակ դուբլին է, հարթուկում եմ մշակելու տեղը, կտրում եմ հնարավորինս քիչ հատված, այստեղ հենց այդ հատվածում թելերը ձգվել է, այսինքն այն թելերը, որոնք էլաստան են, երկու կողմից է ձգվել է, ես ուղղակի ամրացնում եմ, որպեսզի այսպես մի քանի հատ կարով ամրացնեմ ընդհանուր չձգվող կտորը։ Հիմա ես արագ ամրացնում եմ իրարից հեռու կարերով, հիմնականում ուշադրություն եմ դարձնում որոշակի տեղերի ավելի շատ ձգված հատվածները, որ հարթ ընդհանուր հատված ստացվի։ Այստեղ ամեն մեկի մոտ տարբեր մշակումներ է լինելու, կարևորը որ վերջնական աշխատանքը չերևա եւ ձգվելուց այդ հատվածները ալիքներ չառաջանա։ Սա արդեն վերջնական աշխատանքն է, մոտավորապես հա այս քանակի թելերով ես ամրացրեցի կտորը։